Crystal Line, Hamov Djur, Pat Makanach Puritz. Pan Aleksanian, Kanfrey Nergayasnek, Inche Spasvum, Pasta Banakan, Tima, Inch Kailer, Nahatasin Zahakel. Տեսեք, ինչպես արդեն հայտնի է, ներկապային Արուշ Արուշանյանի գործում մենք գտնում ենք դատական քննության փուլում։ Նախորդ դատական նիստի ժամանակ դուք ականատես եղաք, որ մենք փաստացի սպառեցինք միջնորդություններ ներկայացնելու այդ փուլում, անհրաժեշտ միջնորդություն ներկայացնելու մեր հնարավորությունը։ Այսօր արդեն մենք անցնելու ենք բուն դատականությանը և առաջի քայլը, որը որ պետք է արվի, դա պետք է որոշվի ապացույցների հետազոտման հաջորդականության կարգը։ Պաշտպանության կողմը ունի իր դիրքորոշումը, թե ինչպիսի ապացույցների հետազոտումից պետք է սկսվի դատական քննությունը, բայց այնուամենայնիվ վերջնական որոշումը դատարանին է, դատարանը լսելու է կողմերին ապացույցների հետազոտման հաջորդականության կարգի վերաբերյալ և կայացնի դրա վերաբերյալ համապատասխան որոշում։ Ինչ վերաբերում է դրանից հետո, ինչ պետք է կատարվի, ապա որոշակի փուլ անցնելուց հետո ապացույցների հետազոտումից համապատասխան։ Դրանից հետո պաշտպանության կողմը բնականաբար ունի միջնորդություն մարտավարական զուտ հանգամանքներից ելնելով, ներկապային չեմ ցանկանում դրա մասին որևէ կերպ բարձրաձայնել, դատական քննության ժամանակ ականատես կլինեք։ Պարոն Ալեքսանյան, նախորդ դատական նիստի ժամանակ նախատեսվում էր, որ Արուշ Արշանյանի խափանման միջոցի փոփոխման վերաբերյալ միջնորդություն կներկայացվի, սակայն այդպես էլ չհասցրիք ներկայացնել։ Այս անգամ այդպիսի վտանգ տեսնում եք, քանի որ նախորդ դատական նիստին դուք նշել էիք, որ դատարանն արհեստականորեն ձգձգում է այդ միջնորդության քննությունը։ Տեսեք, ես ոչինչ չեմ բացառում իրականում, կյանքը ցույց է տալիս, որ նման գործերով, խոսքը գնում է ստանդարտից դուրս գործերով, իսկ Արուշ Արուշանյանի գործը ոչ մեկի համար գաղտնիք չի, որ իրականում ստանդարտից դուրս գործ է, և մենք թե այն ժամանակ, թե ներկապահին մնում ենք մեր դիրքորոշմանը, որ գործ ունենք բացառապես քաղաքական հետապնդման հետ, և անկեղծ եմ ձեզ ասում, մեր մոտ ոչինչ չի փոխվել։ Մենք այդ համոզմանը եղել ենք, մինչ օրս է նաև այդ համոզման ենք, հետևաբար այս դատական քննության ժամանակ ամեն ինչ կարող է տեղի ունենալ։ Ես մինչ օրս հույս ունեմ և չեմ ցանկանում, որպեսի սխալվեմ, որ մենք գործ ունենք իրականում պրոֆեսիոնալ դատավորի հետ։ Այո, նախորդ դատական նիստի ժամանակ կայացվեց որոշումներ, ինչու՞ չէ, որոնք պաշտպանության կողմի համար գոհացնող չէին։ Իրականում դա ոչ մեկի համար գաղտնիք չի և համապատասխան մեր դժգոհությունները դրա հետ կապված արտահայտել ենք, բայց կրկնում եմ, որոշումը, եթե մեր համար գոհացնող չի, այնպես չի, որ դրանով պետք է պայմանավորենք մեր վերաբերմունքը դատավորի նկատմամբ։ Ես շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ մենք իրականում, այո, գործ ունենք պրոֆեսիոնալ դատավորի հետ, բայց կրկնում եմ, այս գործը ստանդարտից դուրս գործ է։ Ես վստահ եմ նաև, որ այո, հնարավոր են լինել համապատասխան ճնշումներ այս գործի առումով։ Հետևաբար այս գործի շրջանակներում ամեն ինչ իմ համար սպասելի է։ Ամեն դեպքում պաշտպանության կողմը չի հանձնվում և մենք մինչև վերջ պայքարելու ենք, մեր համար խափանման միջոցի փոփոխման հարցը դեռ արդիական է, մենք բնականաբար այդ հարցից չենք հրաժարվում և նաև ինչու՞ չէ, այդ հարցը բնականաբար բարձրացնելու ենք և հույս ունենք, որ պարոն Արուշանյանը շատ շուտով կլինի ազատության մեջ։ Պարոն Ալեքսանյան, հնարավոր է, որ այսօրվա դատական նիստին նախատեսվող Լուսնի Ավետյանի ցուցմունքը լինի կրկին մեղադրական բնույթի։ Ոչինչ չի բացառվում, կարող է լինել մեղադրական, կարող է լինել արդարացնող։ Տիկին Ավետյանը նախաքննության ժամանակ տվել է 4 անգամ ցուցմունքներ, որոնց մի մասը արդարացնող են, որոնց մի մասը մեղադրական են։ Հիմա թե այսօր, թե հաջորդ դատական նիստին, ես չեմ կարող ասել Լուսին Ավետյան այսօր կհարցակնվի թե չէ, դա կախված է ապացույցների հետազոտման կարգից, թե ինչ հաջորդականություն կորոշվի, բայց եթե անգամ այսօր հարցակնվի Տիկին Ավետյանը, անկեղծ որևէ պատկերացում չունեմ, թե նա ինչ ցուցմունք կտա։ Մենք ամեն դեպքում վերջինիս յուրաքանչյուր ցուցմունքին պատրաստ ենք։ Յուրաքանչյուր մենք ունենք նաև մեր հարցերը և նաև սպասում եմ, թե երբ պետք է այդ հարցաքննությունը տեղի ունենա, որպեսզի ես տեսնեմ, թե Տիկին Ավետյան այդ հարցերին ինչպես պետք է պատասխանի։ Պարոն Ալեքսանյան, Սյունիքի համայն քաղաքապետերին նկատմամբ իրականացվող այս քրեական հետապնդումներով վերադաս իշխանությունը ի վերջո ինչի է ուզում հասնել, եթե հարցը դիտարկենք նաև քաղաքական ենթատեքստում։ Տեսեք, ես այսպես ասած ձերս մնամ քաղաքական հայտարարություններից, բայց մի բան կարող եմ ասել, ոչ մեկի համար գաղտնիք չի, թե Սյունիքի համայնքների ղեկավարներին ինչու են մեկուսացրել, որովհետև գիտենք ներկայումս Հայաստանի Հանրապետությունում ամենաքննարկող և արդյական հարցը դա Սյունիքի հարցն է։ Որոշ հարցեր կա, որ քաղաքական տեսանկյունից են, դրանց չեմ ցանկանում անդրադառնալ, բայց կարծում եմ բոլորի համար շատ պարզ է, թե ես ինչի նկատ ունեմ և որ հարցերին է դա վերաբերվում, և բնականաբար Սյունիքի համայնքների բոլոր ղեկավարները կարող են, այո, խոչընդոտ
հանդիսանալ որոշակի հարցերի համար, որոնք լուծում է այսօր այսօրվա գործադիր իշխանությունը։ Հետևաբար պարզ տրամաբանությունը արդեն հուշում է, թե ինչու են այսօր բոլոր համայնքների ղեկավարները արգելանքի տակ։ Նույն իրավիճակը մենք տեսանք Արթուր Սարգսյանի հետ, ճիշտ է, վերջինս ներկապային հանդիսանում է Հայաստան Դաշնակի պատգամավոր, բայց ոչ մեկի համար գաղտնիք չի, որ Արթուր Սարգսյանը, այո, դրական առումով ունի մեծ հեղինակություն, և ինչու՞ չէ, նաև որոշակի հարցերում կարող է ցուցաբերել մեծ ակտիվություն և ազգանպաստ ակտիվություն, և բնականաբար որոշակի խոչընդոտներ առաջացնել այս կամ այն հարցերի տեսանկյունից այսօրվա իշխանությունների համար, որոնք կարող են ոչ բարենպաստ լուծումներ առաջացնել Հայաստանի համար։ Դրա համար մենք տեսանք, թե ինչ եղավ Արթուր Սարգսյանի դեպքում։ Այն գործը, որը որ Արթուր Սարգսյանն է անցնում, ժողովուրդ այստեղ այլ կարծիք չի կարող լինել։ Արթուր Սարգսյանը անազատության մեջ պարզապես չի կարող գտնվել։ Պարզապես վերաքնիչ դատարանի որոշումը, ես անկեղծ ծանոթ չեմ այդ որոշմանը, բայց ծանոթ լինելով գործի հանգամանքներին, փաստաբանի հետ եմ զրուցել, վերջինս իմ մտերիմն է, այդ բոլոր հանգամանքների ծանոթ լինելով այդտեղ օրինական դատական ակտի մասին մենք խոսք չեն կարող ունենալ։ Հիմա նման պայմաններում մենք այս հետապնդումները ինչպես որակենք, եթե սա չի քաղաքական հետապնդումը, բայց ո՞րն է քաղաքական հետապնդումը։ Մի հետապնդում, որտեղ որ իրավական գործընթաց չկա, մի հետապնդում, որ ամեն ինչ արվում է շատ ակնհայտ ու շատ արհեստական, մենք չենք կարող գնահատել որպես իրավական։ Հետևաբար ձեր հարցի պատասխանը շատ ակնհայտ է, բոլոր Սյունիքի համայնքի ղեկավարների նկատմամբ քաղաքական հետապնդում